Մեր հաղորդման մշտական եւ հավատարիմ գործընկերն է Naturfood ապրանքանիշը եւ Արաք սրճնաֆաբրիկան։ Naturfood-ը ձեզ է առաջարկում թարմ համեղ տնական հավ եւ տնական հավքիթներ շատ գեղեցիկ ու հարմարավետ փաթեթավորմամբ։ Իսկ Արաք սրճնաֆաբրիկան տարիներ շարունակ իր սպառողին ներկայանում է միայն էկոլոգիապես մաքուր սրճնամթերքի մեծ տեսականիով։ Հաղորդման գործընկերն է Բանդիվան կաթը, որը ձեր ուշադրությանն է ներկայացնում կաթնամթերքի շատ մեծ տեսականի։ Ամենակարևորն այն է, որ Բանդիվան կաթը միայն պատրաստում է համեղ անարատ կաթից էկոլոգիապես մաքուր արտադրանք, եւ այն կարելի է ձեռք բերել ցանկացած խանութից եւ սուպերմարկետից, այնպես որ օգտվեք կաթնամթերքից, որը պատրաստվում է սեփական ֆերմայում։ Մեր հաղորդման գործընկերն է Հին Արենի գինու գործարանը, որը հիմնադրվել է 2013 թվականին եւ ձեր ուշադրությանն է ներկայացնում գինների շատ մեծ տեսականի։ Ի դեպ ասեմ, որ յուրաքանչյուր գինին պատրաստված է ամենահամեղ հայկական բնական Արենի տեսակի խաղողից։ Փորձեք եւ վայելեք գերազանց համը։ Մեր հաղորդման գործընկերն է Բայարսկա հալեցված սյուղը, որը պատրաստված է բնական հումքով, էկոլոգիապես մաքուր արտադրանք է եւ իր մեջ չի պարունակում խոլեստերին, ինչպես նաեւ գունանյութեր եւ ներկանյութեր։ Այնպես որ անպայման փորձեք Բայարսկա սյուղը, որպեսզի ձեր ուտեստները էլ ավելի համեղ ստացվեն։ Ինչպես նաեւ հարգելի տնային տնտեսուհիներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում հացթուխ խմորիչները, որոնցով պատրաստված հացաբուլ կեղենը կամ խմորեղենները կրկնակի անգամ բարձր որակի կստացվեն։ Մեր հաղորդման նոր գործընկերն է Mimax Food ապրանքանիշը, որը նորույթ է հայկական շուկայում եւ ձեր ուշադրությանն է ներկայանում պահածոների շատ մեծ տեսականով։ Mimax Food-ը ձեզ է առաջարկում մեր հայկական համեղ բանջարեղեններով եւ մրգերով պատրաստված պահածոներ, կոմպոտներ, ինչպես նաեւ մուրաբաներ ու ջեմեր։ Առավոտյան աշխատանքից առաջ անպայման մեկ բաժակ սուրճ ենք խմում, ինչպես նաեւ աշխատանքի ընթացքում ենք խմում, բայց ասեմ ամենակարևորը, որ մենք ըմպում ենք ամենահամեղ եւ ամենահայկական սուրճը, ապաչի սուրճը։ Ի դեպ ասեմ, որ ապաչին ձեր ուշադրությանը ներկայացնում 3 տարբեր տեսակի սուրճեր։ Դա ռոբուստա սուրճն է, արաբիկա սուրճն է եւ արաբիկայի ու ռոբուստայի խառնուրդը։ Այնպես որ ընտրեք, որ մեկը կցանկանաք եւ ասեմ եւս մեկ գաղտնիք, որ սուրճի բույրը կարող եք զգալ հենց տուփի վրայից, որովհետև տուփը շատ խելացի է։ Մեր հաղորդման գործընկերն է Կլայք կահույքի խանութ սրահը, որը տարիներ շարունակ իր հաճախորդներին ներկայանում է միայն բարձրաճաշակ, որակյալ եւ հարմարավետ կահույքի մեծ տեսականիով։ Ի դեպ, Կլայքում ներկայացված է ներմուծված հայտնի ապրանքանիշերի կահույքի մեծ տեսականի, ինչպես նաեւ ձեզ արդեն հայտնի հայկական X-Mobile-ի բրենդի կահույքը։ Եվ այս պահը բաց թողնելով ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել Կլայքի եւ X-Mobile-ի դիզայներներին ու վարպետներին մեր տաղավարի կահույքը նախագծելու ու պատրաստելու համար։ Իսկապես շնորհակալություն, որտեղ իմ կահույքը ամենագեղեցիկն է եւ ամենավորակյալը։ Ի դեպ, լավ լուր Կլայքի հաճախորդների համար։ Այսուհետ, ձեռք բերելով կահույքը ապարիկ տարբերակով, առաջին 12 ամսվա տոկոսագումարը ձեր փոխարեն կվճարի Կլայք կահույքի խանութ սրահը։ Այնպես որ ձեր ուզած կահույքը ավելի քան հասանելի է։ Բոլորին ուղղում եմ բարի գնումներ։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Մարանիկ ընկերությունը, որը ձեր ուշադրությանն է ներկայացնում հատիկավորների, բրնձի եւ ձավարեղենի շատ մեծ տեսականի, ինչպես նաեւ համեմունքների ընտրության լայն հնարավորություն։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Շեֆ Համո, Համլետ Վարդանյան, 30 տարեկան, սիրում է պատրաստել կարծրատիպերից դուրս ուտեստներ, բայց սիրում է ուտել սովորական տպակած կարտոֆիլ։ Տանել չի կարող աշխատանքից ուշանալը, պատրաստում է դեռահաս տարիքից, իսկ պրոֆեսիոնալ խոհանոցում աշխատում է 11 տարի։ Ողջույն իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, այսօր օրը չորեքշաբթի է ու տաղավարում կրկին ես եմ։
Այսօր պատրաստելու ենք շատ հետաքրքիր, շատ համով ու շատ նորավոճ ստանդարտներից դուրս մսային ուտեստ։ Մսային ուտեստը պատրաստելու ենք հավի կրծքամսից, կօգտագործենք Արաքս թշնաֆաբրիկայի հավի կրծքամիսը, նախորդ սկսենք նրա մարինացման պրոցեսից։ Կօգտագործենք մոտ 200 գրամի չափով հավի կրծքամիս, կհանենք նրա վրայից այն մասերը, որոնք չենք օգտագործում, կստուգենք նման տիպ ոսկորի պարունակություններ կան, կհեռացնենք ու կանցնենք մարինացման պրոցեսին։ Խնդրում եմ ուշադիր լինել մարինացման պրոցեսին, որտեղ նման բան երբևիցե տեսած չեք լինի։ Աղ, սև պղպեղ, հին արենի սպիտակ գինին, շատ քիչ քանակությամբ, մի փոքր սոյայի սոուս, սխտորը հիշում եք չէ ինչպես ենք մշակում ու մարինացման համար օգտագործում։ Հանում ենք միջուկները, այս անգամ այն չենք մարացնում, ուղղակի հենց այսպես լցնում ենք մարինադի մեջ։ Ու ամենա կարևոր բաղադրիչ հեսոր, որ պետք է օգտագործենք, մի մաքս ընկերության ծիրանի ջեմնա լինելու, ասում է չէ, որ ստանդարտից դուրս է։ Մոտ 2 թեյի գթալի չափով բավական կլինի, այն լցնելուց հետո արդեն կխառնենք, ու կթողենք մի որոշ ժամանակ, որպեսզի միսը իր մեջ վերցնի բոլոր համային փունջը և կսկսենք պատրաստելը։ Իսկ մինչ այդ արդեն անցնենք խավարտին ու սոուսին, որը պետք է մատուցենք մսային տակ ուտեստի հետ։ Էլի հետաքրքիր է լինելու նորություն, դրա համար խնդրում եմ ուշադիր լինել։ Հիմա առաջնահերթ խաշենք բրինձը, նախորդ ես արդեն ջուրը դրել եմ, որպեսզի երա, ժամանակ չկորցնենք դրա վրա։ Կօգտագործենք մառանիկի միքս բրինձը, մոտավորապես 50 գրամ, դեպի ճիշտ այֆելուց հետո մոտ 100-120 գրամ կկանի, ես թվում է բավական է լինելու, բաց այդ բաղադրիչի մեջ նաև այլ ինգրեդիենտներ կան, որոնք օգտագործելու ենք։ Մի հատ խառնենք ու թեթև աղենք, սպասում ենք բրինձը կեֆվի, միսը կմարինացվի, իսկ մենք մնացածը պատրաստենք։ Օգտագործելու ենք նաև բրոկոլի, էլի շատ քիչ քանակությամբ, շատ համով, շատ առողջ հարար, բանջարեղեն է ու շատ կցանկանա, որ մեր հայ ազգը իր ռացիոնալի մեջ սկսի բավականին հաճախ օգտագործել։ Ու մոտավորապես օգտագործենք մի 100 գրամի չափով, խոշոր կտորներ ենք բաժանում, հետո այն ջերմային մշակման ենք ենթարկելու, ընթացքում կբացատրեմ ոնց ուխի այդպես։ Այն որ ասում է հետաքրքիր սոուսը լինելու, հիմա անցնում ենք դրան։ Իսկ հետաքրքիր սոուս պատրաստելու համար նախ ձեռնոցներից կօգտվեմ, նախապես պետք է բազուկը խաշենք, մաքրենք սոուսը պատրաստելու համար։ Ես որպեսի ժամանակ չկորցնեմ, արդեն այն նախորդ խաշել, մաքրել եմ, հիմա բաժանում ենք խոշոր մասերի, մոտավորապես 150 գրամ բազուկը բավական է, տեստը կարող եք պատրաստել 2-3 անձի համար, ճիշտ այդ պարագայում հավի կրծքամիսը արդեն կդառնա 600 գրամ Արաքս թշնաֆաբրիկայի։ Բազուկը տեղափոխում ենք բլենդերի բաժակի մեջ, վրան ավելացնում ենք կարմիր թխեմալի, ու թխեմալի մոտավորապես մի 50 գրամ բավական կլինի, մի փոքր համեմ, 2-3 ճյուղ մանրացնում ենք, նույնպես ավելացնում ենք, որ վիդեոք շատ համովա լինելու, կփորձեք, հետո արդեն կարծիքները կտեսնեմ Facebook-ում։ Մի փոքր էլ բուսայուղ, ու այս ամեն ինչը հարում ենք բլենդերով։ Ստանում ենք համասեր մասա, որը վերջում արդեն կտենակ ինչպես է գեղեցկացնում ու յուրատու կամ տալիս մեր ուտեստին։
Մեր բազուկի խյուսը պատրաստ է, այն շատ հետաքրքիր համ ու գեղեցիկ տեսք է տալիս մեր ուտեստին, վերջում դրանում կհամոզվեք։ Քանի դեռ բրինձը խաշվում է, առաջարկեմ ձեզ տեղափոխել գազօջախի մոտ, որտեղ կտապակենք հավի կրծքամիսը, որից հետո այն կուղեկցենք ջեռոց վերջնական եփացության աստիճանի հասնելու համար։ Իսկ այդ ընթացքում կզբաղենք խաղարտով։ Ի դեպ, սիրելի հեռուստադիտողներ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ մայիսի 22-ին ժամը 1-ին Զվարթնոց տաճարի տարածքում տեղի ունենալու համահայկական տոլմայի փառատոնի հոբելյանական միջոցառումը, որին ես նույնպես մասնակցելու եմ ու սիրով բոլորի հրավիրում եմ։ Նախապես թավան արդեն գազօջախի վրա տաքացրել եմ, կօգտագործենք Բայարսկա յուղը հավի կրծքամիսը տապակելու համար։ Հիշեցնեմ, որ մի փոքր տապակելուց հետո այն ուղեկցելու ենք ջեռոց վերջնական եփվածության աստիճանի հասցնելու համար։ Քանի որ գազօջախի վրա լիարժեք եփվածություն հասցնելու դեպքում արդեն մեր հավի կրծքամիսի մակերեսը կվառվի, մեր ուզած գեղեցիկ տեսքը չենք ստանա։ Յուղը արդեն տաքացել է ու հիմա հավի կրծքամիսը կտեղափոխենք թավայի մեջ և կտապակենք, բայց նախորդ սխտորները խորդ եմ տալիս հեռացնել։ Հավի կրծքամիսը կտապակենք ու հետո այն կուղեկցենք ջեռոց։ Ի դեպ, պարտադիր չէ, որ հավի կրծքամիս լինի, կարան լինի հավի բդիկ, հավի թևիկ, ըստ ձեր նախասիրության։ Ես սովորաբար նախընտրում եմ հավի կրծքամիսը, որտեղ շատ համով է, նախ Արաքս թռչնաֆաբրիկայինն է, շատ համով է, կրկնակի անգամ ավել սպիտակ կուսներ ունի, քանզ թե յուղեր։ Վերջ, հավի կրծքամիսը արդեն ջեռոցում է, այնտեղ կպատրաստվի մոտավորապես 15 րոպե 180 ջերմաստիճանի տակ, իսկ այդ ընթացքում պատրաստենք խավարտը։ Ի դեպ, բրինձը արդեն եփվել է, մենք այն կքամենք։ Բրինձը քամելուց հետո թավան դնենք գազօջախին, որպեսզի այն տաքանա։ Իսկ բրոկոլի փշոքեխաշման համար նախապես արդեն ջուրը եռացրել եմ ու բրոկոլին փշոքեխաշենք։ Մոտավորապես մի րոպե ու կես պահենք հերիքը, մինչ այդ թավան կտաքանա, ավելացնենք մեր հովանավոր Բայարսկա յուղը, թավայի մեջ լցնենք բրինձը, խառնենք, որից հետո արդեն բրոկոլին փշոքեխաշելուց քամենք ու կավելացնենք բրինձի վրա։ Ավելացնում ենք բրոկոլին, համեմում ենք աղով, սև պղպեղով, այս անգամ եվս բացառություն չեմ անի, կօգտագործեմ մառանիկի սև պղպեղը, խառնում ենք, վերջում ավելացնում ենք մի փոքր սոյայի սոս և վերցնում ենք գազօջախից։ Ավարտը նույնպես արդեն պատրաստ է, ձևավորենք մեր ափսեն ու վերջում արդեն մատուցենք հավի կրծքամսով։ Ձևավորման համար մեզ առաջնահերթ հարկավոր կլինի բազուկով պատրաստված խյուսը, մի փոքր բրինձ, տեսնենք հավի կրծքամիսը պատրաստ է արդյոք ու մատուցենք, սպասենք եվս 2 րոպե։ Հավի կրծքամիսը արդեն պատրաստ է, մեր մսային տակ ու տեսնը գրեթե պատրաստ է, հիմա
վերջնական տեսքի կբերենք ու կմատուցենք։ Վերջում ավելացնում ենք էլի մի փոքր ծիրանի ջեմ մեր հովանավոր մի մաքս ընկերության։ Փոքր պոնտի կրեմ, վերջում կարող ենք մատուցել։ Խնդրեմ, հավի կրծքամսով մսային ուտեստը մեր պատրաստ է, յուրօրինակ համ, նոր մոտեցում, հաճելի բազմազան համային գամա, ձեզ ցանկանում եմ բարեախորժակ ու մինչնոր հանդիպում։